հանրություն արդեն որոշում է կայացնում որտեղ գնա, ինչ տրամադրություն ունենա եւ ընդհանրապես ինչ կերպ լիցքաթափվի։ Անկախ ամենից խոսեցինք թատերական կյանքից, բայց մեկ հետաքրքիր տարբերակ, որը ինձ համար շատ անակնկալ էր, ես իրականում շատ ցնցին էի տեղեկացված եւ այդքան շատ խորը չէի ինֆորմացված Հովհանես Բաբախանյանի երկարվեստի մասին։ Մենք մանդատ խոսում ենք դերասանության մասին, դերասանական արվեստի մասին։ Այդ բոլորովին վերջերս ես YouTube-ում շատ եի շրջում, քանի որ բոլոր իմ հյուրերի տարբերակով ես ուսումնասիրում եմ նրանց գործունեությունը։ Շրջելով YouTube-ում տեսա, որ Հովհանես Բաբախանյանը նաև շատ գեղեցիկ երգում է։ Շնորհակալ։ Եվ սա ինչ առանձնահատուկ արվեստի ուղղվածություն է Հովհանես Բաբախանյանի կյանքում եւ ընդհանրապես նաեւ ոչ միայն երգում է, այլ երգով համերգներ է կազմակերպում եւ համերգներով է հանդես գալիս։ Ինձ համար սա նորություն է։ Մի փոքր խոսենք երգարվեստի մասին։ Լավ։ Երգը այն հատվածն էր իմ, այսպես ասած, ամբողջական լինելու, որը որ 84 թվին ես սկսեցի երգել ու չկարողացա համատեղել թատրոնի հետ, որտեղ անհնար էր։ Ու ես ընտրեցի թատրոնի ճանապարհը, թատրոն եւ կինո։ 84-ից աշխատեցի Հրաչ Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոնում, մեր Արմեն Խանդիկյանի մոտ, ու նախ Ղափլանյանի մոտ, հետո արդեն Խանդիկյանի, որտեղ Ղափլանյանի ուսանողն էի։ Հետո արդեն տարիներ հետո, երբ այսպես ասած ամրացա թատրոնում, տեսա, որ կարող եմ ժամանակ տրամադրել նաեւ երգին երգեցողությանը, վերցրեցի համապատասխան դասեր ու կարծում եմ, որ ստացա այն, ինչ որ ես ուզում էի ստանալ։ Միացյալ Նահանգներ գալով մի քանի համերգներ ունեցա, նախ Նյու Յորքում, Նյու Յորքից սկսեցի իմ կյանքը Միացյալ Նահանգներում, ու մինչև դեռ գալս, առաջին ֆիլմս, որ նկարահանվում է Մետամորֆոզը, այստեղ Միացյալ Նահանգներում 5 տարի առաջ, այդ ժամանակ մեկնեցի Նյու Յորք, Նյու Յորքում համերգ երգեցի, մեկ շաբաթ ազատ էի այստեղ նկարահանումներից ու նորից հետ վերադարձա։ Իսկ հայության համար երգեցի։ Չէ, ամերիկացիների։ Չէ, հետաքրքիր է։ Ամերիկացիները փաստորեն ինձանից շուտ են իմացել, որ Հովհանես Բաբախանյանը երգում է։ Բայց այս երգելու process-ը կամաց-կամաց ավելի լրջացավ։ Ես ինչ բան է երգել ու երգիչ լինել, հա, սրանք տարբեր բաներ են։ Գալիս է մի պահ, որ տեսնում ես դու որպես արվեստագետ, կարող ես ինքնարտահայտվել նաև երգի միջոցով։ Իհարկե։ Այս է շատ կարևոր երևույթ է։ Մի քիչ առաջ որ խոսում ենք երեխաների կայանալու, այս ինքնարտահայտվելու խնդիրն է, Գրիշա ջան, եթե դու կարողանում ես քո էմոցիաները, քո զգացողությունը, քո զգացմունքները ներդնել մի երգի միջոցով, ասել կամ 10 երգի միջոցով, կնշանակի, եթե կոպիտ ասած թափդ հերիքում է եւ դու կարող ես մի ամբողջ համերգ երգել, մեր համար 20-22 երգ, այդ 20-22 երգի ընթացքում ասել են ինչ որ դու ուզում ես ասել մի ներկայացմամբ, ինչու ոչ, դիր, փորձի, աշխատի։ Լավ, մենք ունենք հատված, որտեղ կա որոշակի այսպես հատված տարբեր լեզուներով երգած երգեր։ Ես առաջարկում եմ հեռուստատեսողներին այդ հատվածը ներկայացնենք եւ այս պահին դիտենք, որից հետո վերադառնանք եւ կրկին շարունակենք մեր զրույցը։ Տեսանյութ մեր եթերում, որտեղ բոլորիս համար երգում է Հովհանես Բաբախանյանը, սիրելի բարեկամներ։ And I think to myself, what a wonderful world, yeah, whatever it is.
Bravo, ես ողջունում եմ անկախ ամեն ինչից եւ մի հարց առաջացավ ինձ մոտ դիտելով այս հատվածը ընդհանրապես տարբեր երկաժանրեր, հա, ժողովրդական, soul ժանր, դասական, Երևանյան ֆոլկլոր, հետո չգիտեմ ռուսական շանսոններ, մի խոսքով, եւ իհարկե արտասամանյան կլասիկա, մի խոսքով, ոնց է լինում, որ այսպես է լինում, չէ՞ որ երկիշներին համընդհանուր, եթե նա պատկանում է մի ժանրի, ասում է, ես մենակ այս ժանրի հետ գործում եմ, մնացածի հետ գործում եմ, սա ի՞նչ է, ռիսկ էր քո կողմից, թե ինչ որ տաղանդի, շնորհի, չգիտեմ, ինչ կազմակերպիչների հետ որոնք ամերիկացիներ են։ Եկանք մենք մի եզրակացության, որ պետք է ցույց տալ ու արդարացնել իմ ներկայությունը այստեղ։ Ո՞վ եմ ես, ինչ եմ անում։ Ես ասենք թե Ջոն Բախն եմ, թե ես Հովհաննես Բաբախանյանն եմ, որ շատ դժվար է իրենց համար արտասանել, բայց եթե ուզեմ, կարտասանեմ եւ կսովորեն անում, խնդիր չկա։ Հիմա ես նրանց համար Հովհաննես Բաբախանյանն եմ, ես ներկայացնում եմ Հայաստանը, ես հայ տղա եմ, որը եկել է այստեղ ու աշխատում, ոչ մի աննորմալ բան չկա դրա մեջ, այսինքն եկել է արտիստ, արդեն պատրաստի ու ուզում է ներկայացնել իր մշակույթը համար զուլված ձեր մշակույթի հետ։ Այս սրա մասին էր համերգը, սրա համար էր 5 տարբեր լեզուներով։ Ես եւ հաղորդավարները, որ ասցի աղջիկներս այստեղ հատվածներում չկային, բայց նրանք եւ հայերենով են ներկայացնում եւ անգլերենով էին ներկայացնում, որպեսզի ամերիկացի հանդիսատեսը հասկանա ինչի մասին էր խոսքը, եւ այստեղ ներկայացվում էր եւ ազգային, եւ Շերամ տեսակ, եւ Սայատնովա, եւ I can't stop loving you, Jojo on my mind, այս ամենը արված էր ռետրո ժամանակակից երգեր, որովհետեւ ասվում է, որ քաղաքները, սիրելի քաղաքներ ունենք բոլորս, հա, մեկի համար սիրելի քաղաքը իմ Երևանն է, երկվում է իմ Երևան, մյուսի համար Նյու Յորքն է, մյուսի համար հայրենիքը Հայաստան, իմ Հայաստան, մյուսի համար George Omamain, տեսեք որ զգացողությունները, մարդը մեկ է աշխարում, բոլորս էլ ծնվել ենք նույն ճանապարով, բոլորս նույնն ենք, մենք պետք է ի վերջո հասկանանք, որ մենք նույն արմատից ենք բոլորս ստեղծված, պետք չէ այդ կոպիտ դասակարգում ասել, գիտես ոնց ես այսպես, պարզապես մենք մշակույթներով եւ ազգային տեսակներով, լեզուներով տարբեր ենք, եվ դա գեղեցիկ է, պետք է խոսել այդ տարբերության մասին միայն գեղեցկությամբ, միայն նշելով գեղեցկությունները, ոչ թե բացասական բաները, տես քո ազգը այս բանը չունի, իմ ազգը, մենք ծառերի վրա, դուք ծառերից ներքև, դուք ծառի վրա մենք, չի մասին խոսքը, մենք պետք է նմանությունների մասին խոսենք, անկախ ամեն ինչից, ես շնորհակալություն եմ հայտնում այսօր ժամին չմերժելով իմ հրավերքը եւ գալ մեր շոու տաղավար, ես ցանկանում եմ նորանոր նվաճումներ, հետաքրքիր եւ ցանկալի բարձունքներ այստեղ միացալ ներում, ես գիտեմ, որ յուրաքանչյուր դերազանի ամենագերագույն նպատակներից մեկն է գոնե մեկ անգամ Հոլիվուդում հանդես գալ եւ իհարկե ներկայանալ, եւ շատ լավ է, որ թեկուզ եւ Հոլիվուդում կամ թեկուզ եւ ոչ Հոլիվուդում, այլ Միացյալ Նահանգներում, տվյալ պահին քիչ առաջ ասեցի, ներկայացնել մերը եւ մատուցել հայկականը, որպեսզի մարդիկ հասկանան, որ հայ ժողովուրդը նաեւ նույնպես ունի տաղանդներ եւ իհարկե արվեստ, որին կարելի է նույնպես նվիրվել եւ սիրել։ Անկախ ամեն ինչից, ամենալավն եմ մաղթում Հովհաննես Բաբախանյանին կյանքում, ոչ միայն Հովհաննես Բաբախանյանին, այլ իր այդքան շատ սիրելի ընտանիքին։ Շնորհակալ եմ անչափ։ Սիրելի հեռուստատողներ, այսքանով ավարտում ենք մեր շոուի եթերը, կարծում եմ դուք էլ հետաքրքիր ժամանց ապահովեցինք ձեզ համար, ունեցաք շատ հետաքրքիր տարբերակ եւ իհարկե շատ հետաքրքիր հարցերի պատասխաններ իմացաք հենց մեր հյուրիս։ Այսօր այսքան ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ եւ ապահով, ամենակարևորը հայեր, սիրեք իրար։ Բարի գիշեր, բարի երազներ։My mom.
the hell on some time. I can't stop wanting. It's your sleep. Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ. Թող 2010 թվականը իր հետ բերի միայն ուրախություն և ժպիտն է. Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ. My life in dreams of yesterday. Of yesterday.